Հառավոր վի Հիսուսը, մենք եսում ենք Հիսուսով այսօր աղոթքներ անենք, որպիսի Տերը ողորմություններ անի, ուրեմն ուզում եմ սկսել հինգտականից մի համար, դա գրված է Ելից գլուխ, Ելից 27, որտեղ որ գրված է, որ հենց այսպես, որ մի ցանկանար. Այսպիսի մի վերնագրով ուզում ենք այսօր խոսել իրար հետ, թե ինչ էր ուզում ասի Աստված իր ժողովրդին, և ինչու է անհրաժեշտ այսպես, և ինչ պատուհասներ կարող է առաջացնել մարդուն այս ցանկությունը. Եվ ես մտածում էի երեկվանից, որ եթե անգամ Մաթու սաղայի չափել ապրենք, քույրեր, եղբայրներ, ուշադիր լինենք, 969 տարի ապրենք, և ամեն օրը ուզենանք այդ ցանկություն, միշտ որ մի ցանկություն անենք, ասեմ, որ չի վերջանալու այդ ցանկությունները. Աշխարհի ցանկությունները շատ են, մոլորացնող են, անսպառ են, որտեղ Սատանան գիշեր ու ցերեկ փորձում է իր ցանկություններով խափի մարդկանց, և մարդը թերևս խոնարհվում է դրա առաջ, բայց Տերը համենայն դեպս ասում է, որ մի ցանկանար։ Գիտեք, երբեմն մենք մտածում ենք, ինչու համար այս բանը եկավ իմ ընտանիքիս, ինչու համար ինձ հետ պատահեց, ինչու համար իմ ազգին պատահեց, հենց ինձ պիտի սա պատահեր։ Գիտեք, բաներ կա, որ Աստվածաշունչ իր պատասխանները տալիս է, տվել է ու նորեն կտա, պարզապես դա մենք չենք ընդունում։ Որտեղից է ընտանյական բախումները, ընտանյական կռիվները, որտեղից է մարդկանց հետ այս վեճերը, որտեղից է գալիս, ուզում եմ կարդալ, ուրեմն Հակոբոսից, բարեկամներ, դա գրված է Հակոբոս, ուրեմն 4-րդ գլուխ, առաջի համարից, որտեղից են պատերազմները և կռիվները ձեր միջումը, չէ որ այստեղից է, այսինքն ցանկություններից է, որ պատերազմում են ձեր անդամներումը, ցանկանում եք և չունեք, սպանում եք և նախանձում եք, և չեք կարողանում հասնել, պատերազմում եք, կռվում եք, բայց չունեք, որովհետև չեք խնդրում, խնդրում եք և չեք առնում, որովհետև չար կերպով եք խնդրում, որ ձեր ցանկություններումը վատնեք։ Գիտեք, բարեկամներ, պատասխանները շատ են, եթե հիմա ժամանակ լիներ, որպիսի մենք քննեինք, կհամոզվեինք, որ իրապես ավետարանը որքան ճիշտ է ասել, որտեղից են գալի այս պատերազմները, ասպա իմ հողը քիչ է, ես պետք է գնամ և ես ազգից այս հողը վերցնեմ, իմ ժողովուրդը շատ է, ցանկացավ պատերազմը ծակեց, ինչ-որ մի բան, երբ որ մենք ուզում ենք այստեղ անենք, ասմա ովքեր, որ ցանկանում են հարստանալ, ասմա նրանք ընկնում են փորձանքների մեջ, նավաբեկությունների մեջ, եվ ընդ է տալիս է, որ մի քանի հոգի ընկամ, և գիտեք, մենք ոչ մեկին մեղադրելու չունենք, ինչպես ասվում է, մենք մեր խելքից ենք տուժվում, բարեկամներ, միջդեր ավետան ասմա մի ցանկանար, գիտեք, Աստված մարդուն այնպիսի բաներ է տվել, որ մարդը կարող է բավարարվել, գիտեք, քանի անգամներա, որ մենք գոհանում ենք իրապես ասուց ես կյանքի համար, մենք ավելի շատ, բարեկամներ, դժգոհում ենք, քան թե գոհանում ենք, գիտեք, ուզում եմ, որ մեր միտքը մի քիչ հիմա պարզանա, հիմա մենք ոնց ենք ապրում, անընդհատ տրտնջում ենք, և աշխարհին թերևս իրապես համոզել ենք, մի գուցե ոմանց համար դա այդպես է, որ մենք շատ վատ ենք ապրում, մի գուցե դա այդպես է, բայց Աստված ամենայնպես իրա սուրբերին գիտի ոնց պահել, այդպես է գրված, ոնց պահել, բարեկամներ, ինչ նեղություններով ենք անցել ու հիմա էլ անցնում ենք, բայց ինչպիսի վիճակ ունի հիմա Աստծո ժողովուրդը, Աստված հիմա իրա խոսքի Տերն է, թե Տերը չէ, գարի և գարի մեջ դատաստան անում է ոչխարի և գարի այծի և գարի մեջ, չգիտեմ անում է թե չի անում, և այսպես մտածում եմ այ մարդ, ասում ենք, իրոք փառք Հիսուսին, քանի անգամ ենք մենք օրական ասում փառք տալի, որ փառք Հիսուսին, ինչ ա եղել, որ մեր ժողովրդին
Քանի հարյուրավոր այսօր քուրեր ու եղբայրներ, եղբայրների հետ խոսում ենք, միանգամից միտքը զբացվեց, քանի եղբայրներ ու քույրեր ունենք, բարեկամներ, ոչ թե ջանք են անում, որ հաց ուտեն, այլ ջանք են անում, որ վեցից հետո էլ հաց չուտեն. Այնքան է Աստված առատապես տվել ու այնքան են կշտացել, որ ասում ենք էլ չարժել վեցից հետո հաց ուտենք, արդեն ճարպակալել ենք, արդեն չաղանում ենք, բարեկամներ, բերեք ուղիղ խոսանք, բերեք ուղիղ խոսանք, իդու դրա համար Աստուն փառք տալիս ես, թե չես տալի, հացը կա, ջուրը կա, արդեն դու հրաժարվում ես դրանից, բայց էլի տրտնջում ես, ինչն է պատճառը, այսինքն ցանկությունները, բարեկամներ, ինչ ես ուզում. Եվ մեղքը բարեկամներ, ոնց կար, թենց էլ գնում է, պարզապես եղանակներն են տարբեր, ինչ ա եղել մեզ, որ քուրեր եղբայրներ, ինչ ա եղել մեզ, որ չենք փառավորում ասում, որ սատանան թողնի ու հեռանա վերջապես այս տրտունջներից ու այս դժգոհություններից, և մենք գիտենք, որ դա շատ մեծ մեղք է, որ այսօր Աստծո ժողովուրդը տրտնջում է, ու Աստված ոնց է նայում, ինչ արեց Աստված մեզ համար և ինչի է սպասեմ, ամեն բան արել է փոխանակ երկնքիցը փառաբանություն ու գողություն, հանկարծ տրտունջներ ու գողություններ, բայց ինչի՞ չես փառավորում, որ դու փառք տիրոջը, շատ լավ ես, ընդհակառակ այդ որ չես զմուտես, տար են դու, ովքեր չուրի նրան, դու վարս կդիզես երկնքը, սիրելի հոգիներ. Ուզում եմ նորից մի համար ընթերցել Հիսուս Քրիստոսով, ըմեն դա գրված է ուրեմն Հովանեսին, և ասմա երեք բան կա, աշկի ցանկություն, առաջի Հովանես 1:16-17, մարմնի ցանկություն և կյանքի ամբարտամանություն. Այս ցանկությունները, բարեկամներ, մարդը տեսնում է և փորձում է մտնի նրա մեջ, գիտեք, մարդն էլ պակաս ագահ չի, ինքը չի կշտանում դրանից, գիտեք, այսօր մարդը չի կշտանում հեռախոսից, ասեք պատկերացեք ինչքան հարյուրավոր, միլիոնավոր լրատվություններ կա, կցեմ, կցեմ, չի կշտանում, 5 րոպե գնեմ, հաց ուտեմ, նորից վերցնեմ, լավ այմար, չեն կշտանում այմար, լավ հացից հասկացանք, բալավ ես մեղքից երբ պետք է մարդը կշտանա, ասենք, որտեղից այդքան էներգիան մեզանից, բարեկամներ, որ օգտագործում ենք այդ ցանկությունների մեջ. Հակոբոսը մի ուրիշ բան է ուզում ասի մեզ, գրված է, որ մեղքը, ցանկությունը, երբ որ հղիանում է, մեղք է ծնում, իսկ մեղքը մահ է ծնում, և միանգամից ուզում եմ մի հատ այսպես փաթեթ տալ մեզ բոլորիս, ցանկացար նշանակում է մահացար, վերջ, ուրիշ տարբերակ չկա, մի խաֆեք, ցանկությունը թշնամություն է, գրված է Աստծո դեմ, այդ աշխարհի հանդեպ այդ նպատակ, այդ սերը, որ կա, բարեկամներ, այդ ցանկություններ, ասպա դա թշնամություն է վերջապես, մի ցանկանար, մենք շատ բաներ ունենք երկրի վրա դեռ անելու, բայց չենք անում, փոխանակ նրան, որ հոգիներ վաստակենք, հոգիներ, գիտեք, անznատուր պիտի լինենք, որ հոգի շահեն, գիտեք, Հիսուս իր կյանքը տվեք, հեշտ չի հոգիներ շահելը, ճիշտ ասում են, գնացեք, վգայեցեք, հեշտ չի հոգի վաստակելը, հեշտ չի, դու քո անձը պիտի տաս, անznատուր պիտի լինենք, ես դու, որ հոգիներ շահենք, Հիսուս իր կյանքը տվեց, որ հոգիներ շահի, առաքյալները, աշակերտները, մարգաները կյանքն էին դնում, որ հոգիներ շահեն, սատանան չի թողը, սիրելի հոգի, սատանան հեշտ չի թողեն, որ հոգիները դարձի գան, նրանց համար աշխատանք է անհրաժեշտ, նրա համար ջանք է անհրաժեշտ. Սավուղը ցանկանում էր իր հովնաթան որդին թագավոր անի, ամուր բռնել էր, այդ աթոռը իմ զավակս պիտի թագավոր դառնա, ինքը դա ցանկանում էր, որ իր աթոռը պահի այսպես պապենական գնա, բայց իր կյանքը չէր ապացուցում, որ ինքը Աստծո մարդ է, և Աստված արդեն նպատակ ուներ, որ սավուղից այդ թագավորությունը վերցնի և մեկ ուրիշի տա, բայց սավուղը ցանկանում էր, չեմ տա ես, բայց մենք երբ որ կարդում ենք իրապես, բարեկամներ, սավուղը դա գրված է առաջի թագավորած 18:7-ին, առաջի թագավորած 18:7-ին, և մի հետաքրքիր բան տեղի ունեցավ,
Եվ որ Դավիթը արդեն հաղթական էր, սկսում էր հաղթել Սավուղը, սկսում էր մի ուրիշ ձևի արդեն նայել Դավիթին. Բայց երբ որ արդեն Գողիաթին սպանեց, չէր պատկերացնի ինչ աղմուկ կբարձրանա. Ասեմ, որ առաջ էլ կար ինտերնետ, հեռախոս կար, պարզապես ուրիշ ձևի էր Սավուղի հեռախոսն ու ինտերնետը. Հանկարծ բացեց իր մտքի ինտերնետը հեռախոսը և տեսա, որ այդ քեզ բան, Սավուղի պրասմոտերները հազարները, Դավիթինը բյուրավորները, վատացավ Սավուղ այդ օրվանից, ես ինչ բան այ մարդ, նրան շատ են փառ տալի, նրան շատ են գովում, նրանը շատ են նայում, ես ինչքան դիտում կա, ես ինչ ա կատարվում, Դավիթին բյուրավորները նախանձեց գզվածը այդ օրվանից Սավուղին, Սավուղ ուզեցավ Դավիթին սպանի և վերջ, բարեկամներ, ինչպիսի ցանկություն, մեղքը նույնն ա մնացե, հիշեք բարեկամներ, մեղքը նույնն ա մնացե, եղանակներն են տարբեր, բա ոնց կլինի, իրանը շատ է, երկրպագուները նրա շատ են, նրանը քիչ են, ես ոնց պիտի անենք, խառնվեմ են իրար բոլորը. Ինչ ենք մենք այսօր ուզեմ, ինչ ցանկության մասին ա խոսքը, երկիրը փուլ է գալիս, Հիսուսը գալիս է, ես վերջերս իմ մեջ համոզմունք մտավ աղոթքի ժամանակ, այո, սարսափելի բան, միջուկային պատերազմ պետի սկսվի, այսպիսի մի հատ բան կա մոտս, սարսափելի բաներ պիտի տեղի ունենա, ուրանի տարերը պիտի շարժվեն, դա գրված ա բարեկամներ, պետությունները պետք ա իրար շատ ուժեղ հակահարված լի, գրված ա որ աջուններ պիտի հոսեն, սարսափելու ձևով է հայտուցա, դա պիտի կատարվի, ուզես չուզես, ասմ այրուն այնքան շատ էր, մինչև ձիերի սանսկ այդպես գետի պես պիտի հոսի, մենք դեռ ցանկանում ենք, մենք դեռ թրկված ենք, ամեն ինչ ունենք բարեկամներ, դեռ աշկարից փորձում ենք կախվել, ինչն ա պատճառը բարեկամներ, ես ինչ ենք ցանկանում, ինչ ենք առել, որ չարացի պես ենք այսօր մեզ տալիս, ինչն է պատճառը բարեկամներ, ինչ ենք ուզում այսօր Աստծուց, Աստված վերևից, ինչ ուզել ես տալիս ա, շատ բաներ տվել ա բարեկամներ, բերեք բացառությունները մի կողմ դնենք, հիմնականում ինչ որ խնդրել ենք Աստված տվել ա, ու մինչև օրս է փառք Աստծու, նորից եմ կրկնեմ, բացառությունները մի կողմ դնենք, որտեղ դա ուրեմն այդպես ա պետք եղել, հոգի կարող ենք շահել վերջապես, փոխանակ գնանք մենք մեր գործերով զբաղվենք, ինչ որ Աստված հանձնարարել է, ամենավերջի վարկյանում անգամ Աստված հնարավորություն է տալիս, որ մարդ ապաշխարի կամ Աստծուն շատ փարթ, ամենավերջի վարկյանում, այսօր դու ինչքան շատ փարթ տվեցի, ինչքան Աստծու գործ արեցի, դա գնումա երկինք, և դա հավիտենականության համար է բարեկամներ, հավիտենականության համար է, բայց ինչքան վատ բան արեցինք, ինչքան դա կորուստի համար է, դա մեր տանջանքի համար ենք մեր դիզը, շատ անգամներ երբ որ ամուսնությունը հաջող չի լինում, այդ կին ասում է, այ քեզ բան, այս մարդը ոչ կյանքս պիտի տարապեմ, կամ ամուսինն ասեմ, ամբողջ կյանքս պիտի, իտ իշ կյանք ունես, որ 30-40 տարի այսենք տետ կնգայդ կամ տղամարդու հետ ապրեցիր տանջանքով, դա կետ ա, բա հավիտենական կյանքը բարեկամներ, հավիտենական կորուստը կարելի է համատել, որ ասում բոլոր կյանքդ այդպես պիտի անցկացնես տանջանքների մեջ, լա դա ժամանակավոր ա, այսօր ինչ ենք մտածում մենք, սիրելի բարեկամներ, ինչ ենք ցանկանում, ով որ ցանկացել ա նրա գլուխը չի յուղոտվել, ընկել են փորձանքների նավաբեկությունների մեջ և ոմանք էլ չեն կարող դարձի գալ և վերջ, բայց երբ որ կարդում ենք Սումտարի կյանքը, Պողոս առաքյալի կյանքը, իրանց անձները տվել էին այս ավետարան, նշանակում է բարի լուր, փոխանակ բարի լուրը տարածենք, բարի գործեր անենք, ընկել ենք աշխարհի խելքի, է աշխարից ենք եկե, բարեկամներ, ինչ կարիք կա գնանք աշխարհ նորից, ինչ կա այդ աշխարհը, որ գունավոր ինչ-որ բաներ է ցույց տալիս Սատանան ու մենք գայթակղվում ենք, սատուական ցեղը գնացել էր քարոզելի մեր Սումտար ախպերը,
Եվ ասմա այն ժամանակները 20-րդ դարի սկզբին այդքան ասեն քաղաքակիր չէին ժողովուրդը, այդ մի պատմությունը պատմեմ, եւ ասմա երբ որ սկսեց ավետան Հիսուսի մասին պատմել, սկսեցին նրան հալածել ու մի հատ երիտասարդ վերցեց ու քարը ուղիղ սանտուի գլխին։ Եվ այս սանտուի գլխից սկսեց արյուն գալը, նա արդեն ասմա ձևերը գիտեր, ինքամ քարկոցվել էր, ձևերը գիտեր։ Մի հատ շոր վերցրեց եւ իր գլուխը սկսեց փաթաթել, որ արյուն չկա, ձևը գիտեր, գիտեր, այդպես է, վերջ։ Եվ ասմա այնտեղ կային այդ ոստիկաններ, փորձեցին այդ երիտասարդին տանել, մի ձեռքով կտական, ա ձեռին, մի ձեռքով իր գլուխը այսպես բռնած առնահոսում, գնա ոստիկանին խնդրեմ, ասմա մի նա ընտանի, ոչ մի բան չկա, ես նա ներեմ եմ թող, վերջ այդ երիտասարդին ազատեմ։ Սկսում ա նորից ավետանը քարոզել, այդպես ա գիրքը ասեմ, ավետանը քարոզում ա, երիտասարդը վերջում գալիս ա ներողություն ա խնդրեմ, եւ վերջը դառնում է աշակերտ ու մկրտվում է Փառք Հիսուս Քրիստոսին։ Բարեկամներ, անznատուր պիտի լինես։ Մենք գործ ունենք անելու իրապես։ Ցանկություն կա, պետությունները արդեն ինտերնետով ամեն ինչ լստում են, մարդկանց գայթակղեստ նորանոր մոդաներ, նորանոր տեխնիկաներ, նորանոր լվացքի մեքենաներ, էլ արդեն կան այդ շատ ասպեն նոր մեքենա է պետք։ Այ ինչ ա էլի հնի որ։ Չէ, նորն ա անհրաժեշտ։ Մարդը նոր մեքենաներ ա պետք մեզ, վարենք, այն մեկ արդեն հինացել ա, այ մոդաները շատ ա բարեկաներ, բայց մենք պետք ա համեստ կյանք վերջապես ապրենք, թե չապրենք։ Աշխարհը տանում ա դրան, որ շեղի մեզ, բայց ավետան ասպա մի ցանկանա ելիս թղթեմ, մի ցանկանա, դա պետք չի բարեկաներ, մենք համեստ կյանք պիտի ապրենք վերջապես, մեզ տրվածը բավարար է վայելելու համար։ Մենք իրապես մեր ռամկեքից, մեր սահմաններից դուրս չգանք, բարեկամներ։ Դրա այդ վարձքը, դրա այդ պահը շատ ահավոր կլինի։ Սարսափելի բան է կենթանի Աստծո ձեռքը ընկնելը, բարեկամներ։ Այսօր ինչ ենք մենք անեմ իրապես առավոտի ծիրիկու։ Ինչ ենք անեմ։ Դու լավ գիտես, որ դա մեղք է, բայց անեմ ես։ Ով որ բարին գիտի ու չի անեմ, նա նրա համար մեղ։ Ավելի վատ։ Ասմա եթե քույրել եք, մեղ չեք ունենա, ասկեն եթե մեկը չի հասկանում, որ ինտերնետ, այդ հեռախոսները, այդ կինոներն ու սերիալները մեղ կա նրա համար, դա հեչ ա, բայց եթե դու արդեն իսկ գիտակցել ես, որ դա սխալ ա, դա քո համար մեղ կա, դրանից ազատվել է անհրաժեշտ, դու դրա համար մի օր պիտի պատասխան տաս, դու ճիշտը գիտես, դու գիտես, որ կա դժոխ, դու գիտես կա դրախ, դու գիտես կա փրկություն, գիտես սատանա գոյություն ունի, գիտես աստվածաշունչ կա, գիտես չարաչար զբաղմունք, ամեն բան դու գիտես, դու այդ ծառից կերել ես, դու բարին ու չար արդեն զանազանում ես, սիրելի օքի, այդ կերել ես այդ պտուղը, արդարանալու չկմեղանք չունես, դու քեզ այդ Ադամի եւ այդ տեղը մի դնի, որ մինչև մեղանչելը կային, դու արդեն կերել ես այդ պտուղը, վերջ, հիմա ընտրություն արա, այդ ծառն ես ուտում, թե վերադառնում ես դեպի կյանքի ծառը, ինչքան պիտի ուտես, մինչև հիմա ուտում Ադամի ու Եվայի այդ ցեղ այդ ծառից, ու չի կշտանում եւ չեն կշտանալու, այս ջրիցը խմողը նորեն պիտի ծարավի, բայց այն ջուրը, որ ես պիտի տամ, հավիտենական է Փառք Հիսուս Քրիստոսին։ Բարեկամներ, մի վախենեք, մեր մեջ կա այդ կրակը, Սուրբ Օքին տվել է այդ կրակը, դու երևի տեղյակ չես ու մոռացել ես, կրակը չոր փայտի չի վախենում, չոր փայտնա կրակից վախենեմ, Փառք Հիսուս Քրիստոսի, Երեմիային ասեց, ես քեզ կրակ եմ անեմ, ու քո դեմինները փայտ կլինեն, եւ դու դրանց կայրես, մի վախեն ամենաճակատագրական, ամենայն դժվար պայրի մեջ Հիսուսը քո հետ է, Փառք Տիրոջը, դու մկրտվել ես Սուրբ Հոգով ու կրակով, Փառք Տիրոջը, նա քո հետ է, գործի դի, մի վախենա, կմաշես այդ ցանկությունները, ինտերնետի, հեռախոսի, ես չգիտեմ ինչ, աշկի ու մարմնի ցանկությունները կմաշես, դու քո սրտին ասա, որ հնարավոր է, Փառք Հիսուսին։ Պողոս առաքյալն ասմա, ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, Փառք Տիրոջը, եթե այդքան մոռացկոտ ես, մի տեղ գրի ամեն առավոտ կրկնի, ես կարող եմ չանել այս մեղքը եւ վերջ փառավորվի Հիսուսը, ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Բարեկամներ, ցանկությունը աշխարհին ճշտամություն ա, մենք ունենք գործ կանելու, հոգիներ շահելու, թող տեսնեն մեր բարի գործերը, փառավորեն հորը, որ երկնքում է, փառավորվի Հիսուսը, բերեք ոտքի կայնենք, Սուրբ Օքին ներկա է, աղոթք անենք բարեկամներ, ես չեմ ուզում շարունակել, աղոթք անենք, Տերը մեր մեջ է, ալելույա նրան, աղոթք արա, ասա ես չեմ ցանկանալու Հիսուսյան ունով,
Որտեւ այդ կրակի մեջ է կայրի իմ դեմի բոլոր խոչընդոտները, բոլոր փորձությունները, ես Տեր ունեմ, ես Հեր ունեմ, ես Հիսուս ունեմ, ալելույա, ես ամեն բան կարող եմ